Հուլիսի 30-ին Թեղուտի մշակույթի տանդահլիճում կայացավ Թեղուտի լեռնահեռուստացուցիչ կոմբինատի շինարարության ու պղինձ մոլիբդենային հանքավայրի շահագործման ծրագրի իրականացման հարցերով շահառուների հետ հերթական հանդիպումը։ Հանդիպմանը ներկա էին ընկերության ղեկավարության ներկայացուցիչներ, Թեղուտի և Շնողի գյուղապետերը, համայնքների բնակիչներ, ընկերության այլ աշխատողներ։ Հանդիպման օրակարգի առաջին կետով քննարկվեց ընկերության տեղեկատվական թափանցիկության քաղաքականությունը։ Թեղուտ ընկերությունը մշակել է հատուկ ընթացակարգեր, որոնք կանոնակարգում են ընկերությանը տեղեկատվական հարցումներ անելու և ընկերության տարածքում ճանաչողական շրջայցեր կազմակերպելու գործընթացները։ Ընթացակարգերի վերաբերյալ փաստաթղթերը տեղակայված են նաև ընկերության կայքում։ Օրակարգի երկրորդ կետը վերաբերում էր 2014 թվականի առաջին եռամսյակում ընկերության իրականացրած բնապահպանական միջոցառումներին։ Ընկերության բնապահպանական հարցերով պատասխանատու Սուրեն Երիցյանը տեղեկացրեց, որ այս տարվա հունիսին ավարտվել են կենսաբազմազանության լայնածավալ հետազոտությունները, արդյունքներն այս պահին մշակման փուլում են և շուտով կտեղակայվեն կայքում։ Դրանից բացի ընկերությունն իրականացնում է նաև աղմուկի և վիբրացիայի մոնիտորինգ, շարունակվում է նաև հողի, ջրի, օդի նմուշարումները։ Մոնիտորինգ է իրականացվում նաև խճի լվացման տեղամասում։ Փաստեմ, որ երրորդ պարզարանի կառուցումից ու գործարկումից հետո ըստ մոնիտորինգի արդյունքների արտահոսքում կախված մասնիկների քանակը ճիշտ է տատանողաբար, բայց հաստատուն կերպով նվազում է։ Ընկերության ղեկավարներին օրակարգից դուրս հարցեր ուղղելու հնարավորություն ևս եղավ։ Շնողի բնակիչ Դավիթ Չիչյանը դժգոհում էր, որ ընկերությանը պատկանող տարածքում իրեն չեն թույլատրում խոթընձել, նախկինում այդ տարածքը պատկանել է իրեն։ Ինչն է պատճառը, որ չեք բնականացեք խոթընձել։ Շնողի գյուղապետը ևս ասաց, որ դիմել է ընկերության ղեկավարներին ընկերության որոշ տարածքներում խոթունց թույլատրելու խնդրանքով։ Ընկերության ներկայացուցիչները պարզաբանեցին, որ այս սահմանափակումը պայմանավորված է անվտանգության պահանջներով։ Ինչ վերաբերում է նախկինում ունեցած հողամասին, ապա ընկերությունը հատուկ փոխհատուցման նպատակով դրամադրելու համար ձեռք բերված հողատարածքներ ունի և այսօր էլ պատրաստ է դրամական փոխհատուցումից հրաժարված նախկին սեփականատերերին առաջարկել նախկինում իրենց պատկանած հողամասի մակերեսը 15%-ով գերազանցող մակերեսով առնվազն նույն գյուղատնտեսական որակի հողամասեր։ Պարոն Պապյանը, ձեզ կտա մեր ունեցած բոլոր հողերի ցանկը 15 հեկտարներ է, որի վրա ձեր մատը կտնեք, այդ հողը ձեր այսօրվա ունեցած հողամասի 15%-ի ավելով ձեր տրամադրության տակ պետք է նորմալ է։ Եղան նաև այլ հարցեր։ Հենց այն մեծ քարը որ կա, զորը գտնակցական դիմեն գրի։ Խոսվեց նաև ընկերության իրականացրած սոցիալական միջոցառումների մասին։ Այս տարվա առաջին կիսամյակում Թեղուտ և Շնող համայնքներում սոցիալական ծրագրերի իրականացման համար ծախսվել է ավելի քան 18 միլիոն ՀՀ դրամ։ Այդ գումարները հիմնականում ուղղվել են Շնողում Այգետունքի Շնողի ամբուլատորիայի համար շտապօգնության մեքենայի ձեռքբերման, համայնքներում աղբահանության կազմակերպման, ճրագծերի նորոգման, անցկացման, շախմատի խմբակի ֆինանսավորման և այլ ուղղություններով։ Ընկերության ներկայացուցիչները նշեցին, որ իրականացված սոցիալական ծրագրերը շահառուների ներկայացնելը միայն այն նպատակն ունի, որ շահառուները հայտնեն դրանց վերաբերյալ նկատառումներ, որոնք հաշվի առնելով ընկերությունը կկարողանա իր սոցիալական ծրագրերը առավել համարժեք դարձնել համայնքի կարիքներին։ Մանեխ Լոպուզյան, Նատալիա Օսյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։